Իմ երեխան իրավունք չունի ասի, որ երկու հատ սեր կա։ Եթե իմ երեխան դպրոցում ասի, որ երկու հատ սեր կա, իրան դպրոցից կհանեն։ Մենք չենք ասում, որ գեյ երեխերքին իրավունք մի տվեք։ Եվ եթե ծնող իմ երեխեն գա ասի, «Մամ, ես կատու եմ»։ Եվ ես ասեմ, «Չէ, բալես, դու կատու չես»։ Հիմա օրենք են անցկացնում, որ այդ երեխին իմ ձեռից կարող են տանել, որովհետև ես չեմ ասում, «Այո, բալես, կատու ես, կամ տղա ես, կամ աղջիկ ես»։ Բոլորիս երեխեքն են։ Այսինքն մերը չեն, բայց իրանցն են։ Եվ հիմա օրենքը անց է, որ 12 տարեկանից, եթե երեխան ուզում է իր սեռը փոխի, առանց ծնողի ստորագրության, առանց ծնողի իրավունքը, դպրոցը կարող է տանի բժիշկին, հորմոն թերապիներ անցնի և սեռը փոխի երեխան։ Բայց իմ երեխին չեն կարող տանեն մյուզեում, առանց ես ստորագրեմ, բայց կարող են տանեն բժիշկի, որ իր սեռը փոխի։ Լեռնային Ղարաբաղի Ասկերանի շրջանում արձանագրվել է հրադադարի ռեժիմի խախտման դեպք։ Ռադարը ԵՄԳ-ում է։ Ռուսական խաղապահ զորախումբը շարունակում է առաջադրանքներ իրականացնել Լեռնային Ղարաբաղի տարածքում։ 30 դիտակետերում ռուս խաղապահները շուրջօրյա վերահսկում են իրավիճակը և հետևում հրադադարի ռեժիմի պահպանմանը։ Ինչպես նշվում է Ռուսաստանի Դաշնության ՊՆ տեղեկագրում, Ասկերանի շրջանում արձանագրվել է հրադադարի ռեժիմի խախտման դեպք։ Տուժածներ չկան։ Ռուսական Պազորախմբի հրամանատարությունը հայկական և ադրբեջանական կողմերի հետ հետաքննություն է անցկացնում այս փաստի առնչությամբ։ Անկարայում Հայաստանի Հանրապետության ԱԺ նախագահ Ալեն Սիմոնյանը բարձրաձայնել է տարածաշրջանում առկա իրադրության պայմանավորված օրակարգային հարցերը։ Ալեն Սիմոնյանի գլխավորած պատվիրակությունն անցնող շաբաթ մեկնել էր Թուրքիա, մասնակցելու Սևծովյան տնտեսական համագործակցության խորհրդարանական վեհաժողովի հիմնադրման 30-ամյակի նվիրված անդամ պետությունների խորհրդարանների ղեկավարների գագաթնաժողովին և գլխավոր վեհաժողովի Լիա Գումարնիստին։ Միացյալ Նահանգները Թուրքիայից պահանջել է հասանելիություն ունենալ Ռուսաստանից ձեռք բերված S-400 զենիթահրթիռային համակարգերին դրանք ուսումնասիրելու համար։ Այս մասին կիրակի օրը հայտարարել է Թուրքիայի արտաքին գործերի նախարար Մևլութ Չավուշօղլուն։ ԱՄՆ-ը խնդրել է S-400-ների հասանելիություն տրամադրել դրանք ուսումնասիրելու համար, բայց մեզ համար դա անթույլատրել էր։ Դա հակասում էր մեր անկախ քաղաքականությանը։ Մենք մերժել ենք, ասել է Չավուշօղլուն, Հյուրիեթի հեռուստալիքին տված հարցազրույցում։ Ճապոնիայի Իսիկավա պրեֆեկտուրայում օրը տեղի ունեցած 6.3 մագնիտուդ ուժգնությամբ երկրաշարժի հետևանքով մեկ մարդ մահացել է, 33-ը վիրավորվել։ Երկրաշարժի հետևանքով շենքերը բազմաթիվ վնասներ են կրել։ Երկրաշարժից հետո հետցնցումները շարունակվում են, դրանք արդեն 45-ն են։ Ամենաուժեղ հետցնցումը գրանցվել է նույն օրը 5.8 մագնիտուդով։ Որ պահին էլ որոշի ժողովուրդը ես գնդակահարության պատի տակ ոչ թե հնազանդ կանգնելու եմ, այլ հնազանդ կանգնած եմ, Փաշինյան, armtimes.com-ը գրում է։ Հնարավոր է արդյոք Հայաստանի Հանրապետությունում լինի ռազմական տրիբունալ և դուք որպես գերագույն գլխավոր հրամանատար ամբողջ հրամանակազմի հետ պատասխան տաք, որովհետև հաշվեք քնիչ անձնաժողովները որևէ վստահություն չեն ներշնչում։ Չեխիայում հայ համայնքի ներկայացուցիչների հետ հանդիպման ժամանակ հնչած այս հարցին վարչապետ Նիկոլ Փաշինյանը պատասխանեց. Այդ հարցը կա օրակարգում, որպեսզի Հայաստանում նաև այդ ուղղվածության դատարան լինի։ Հիմա դուք նկատի ունեք, ես համաձայն եմ, որ ինձ պետք է դատել և գնդակահարել։ Ես 2020 թվականից հետո դուրս եմ եկել ժողովրդի առաջ և ասել եմ, ժողովուրդ ջան, եթե դուք որոշեք, որ ինձ պետք է գնդակահարել, ես գնդակահարության պատի տակ հնազանդ կանգնելու եմ։ Եվ որ պահին էլ որոշեց ժողովուրդը, այդ պահին պատի տակ ոչ թե հնազանդ կանգնելու եմ, այլ հնազանդ կանգնած եմ։ Ուզում եք գնդակահարեք, խնդիր չկա, գնդակահարեք, այո, համաձայն եմ միանշանակ, ասաց Փաշինյանը։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը որոշում է ստորագրել, որի համաձայն Հայաստանի Հանրապետության էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանը երրորդ այցով մեկնել է Արաբական Միացյալ Էմիրություններ։ Համաձայն կառավարության կառուցվածքի և գործունեության մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 7-րդ հոդվածի 5-րդ մասի Հայաստանի Հանրապետության էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանին 2023 թվականի մայիսի 7-ից 10-ը գործուղել Արաբական Միացյալ Էմիրություններ, Աբու Դաբի։ Այն 2023 ամենամյան ներդրումային համաժողովին մասնակցելու նպատակով Հայաստանի Հանրապետության էկոնոմիկայի նախարարին գործողումից վերադառնալուց հետո երրորդ ժամկետում Արաբական Միացյալ Էմիրություններ գործողման արդյունքների մասին հաշվետվությունը ներկայացնել է Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմ և Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարություն։
Հայ-թուրքական հարաբերություններում նոր սառնություն է Նեմեսիսի արձանի տեղադրման պատճառով։ Դուք հայտարարեցիք, որ իշխանությունն այդ քայլին գնացել է, որպեսզի չասեն դավաճան։ Պրահայում ազատությանը տված հարցազրույցի ժամանակ, պատասխանելով այս հարցին, վարչապետ Նիկոլ Փաշինյանն ուղեց լրագրողին, նշելով, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը նման որոշում չի կայացրել։ Արձանագրենք, կառավարությունը չի կայացրել այդ որոշումը, և ժողովրդավարության ամենամեծ թերությունն այն է, որ իշխանությունը կամ կառավարության ղեկավարը ամեն ինչ և բոլոր ինչ է, որ վերահսկում է։ Եթե իմ կարծիքն եք ուզում իմանալ, ասեմ, որ սխալ որոշում է կայացվել և որոշման իրականացումն էլ եղել է սխալ։ Հիմա, երբ ես ուզում եմ խորանալ և հասկանալ, թե ոնց է դա հնարավոր դարձել, տեսնում եմ, որ դա տեղի ունեցել մի էմոցիոնալ ֆոնի վրա և մի իրավիճակում, երբ Հայաստանում շատերը շատերին դավաճան էին համարում և շատերը շատերին սպառնում էին դավաճանության համար գնդակահարել պատերի տակ։ Երբ մենք խոսում ենք պետական ինստիտուտների կայացվածության աստիճանի մասին, այնպես չէ, որ մենք այսօր ենք դրա մասին խոսել։ Այդ խոսքային պրոբլեմները կան և մենք պետք է դրանց առերեսվենք, ասաց վարչապետը։ Նշենք, որ Նեմեսիս գործողության մասնակիցներին նվիրված հուշակոթողը քաղաքում կանգնեցվել է Երևանի ավականու ընդունած որոշմամբ։ Հիշեցնենք, օրերս Թուրքիայի ավիացիոն իշխանությունները առանց նախորոք տեղեկացնելու չեղարկել էին Flyon Armenia ավիաընկերությանը նախորոք տրամադրված թույլտվությունը Թուրքիայի օդային տարածքով դեպի Եվրոպա չվերթեր իրականացնելու համար։ Ստեղծված իրավիճակի պատճառով ընկերությունը ստիպված էր եղել չեղարկել Երևան-Փարիզ-Երևան ուղղությամբ չվերթը։ Լենցովին չի հաջողվել Ադրբեջանում պայմանավորվածության հասնել, Արցախի պետնախարար Ռադարը ընդգրկում է։ Արցախի պետնախարար Գուրգեն Ներսիսյանը հայտարարել է, ինչպես արդեն հայտնի է, Արցախում ռուսական խաղապահ զորակազմի հրամանատարությունը գեներալ գնդապետ Լենցովի գլխավորությամբ այս շաբաթվա ընթացքում այցելել էր Բաքու և ադրբեջանական կողմի հետ քննարկել Արցախում ստեղծված իրավիճակը։ Քննարկումների արդյունքներով իրավիճակի դրական փոփոխության և 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարությամբ նախատեսված պայմանների վերականգնման շուրջ պայմանավորվածության հասնել չի հաջողվել։ Ամենակարճ ժամկետում նախատեսվում է նոր հանդիպում, որի արդյունքների մասին կտեղեկացնենք լրացուցիչ։ Ռադար Արմենիայի տահավարում ռադար զրույց հաղորդաշարի հյուրն է իրավապաշտպան Վարդան Հարությունյանը։ Նա անդրադարձել է Ամերիկայի Միացյալ Նահանգներում տեղի ունեցող Հայաստանի Հանրապետության և ԱՀԱԳ նախարարների մասնակցության բանակցությունների ավարտի, խաղաղության պայմանագրի ստորագրման հնարավորությունների և Ռուսաստանի խանդի մասին։ Մեր գերխնդիրը պետք է լինի արցախահայերի անվտանգությունը, այստեղ ավելին այսօր պահանջել չենք կարող։ Ոչ Արցախի ինքնորոշում կարող ենք պահանջել, ոչ անկախություն։ Չգիտեմ, չեր կարող էինք պահանջել ժամանակին և ստանալ, ադրբեջանցիները կարող էին զիջել և իրենք էլ առաջարկում էին, ասել է Վարդան Հարությունյանը։ Մայիսի 7-ին Մայրաթոր Սուրբ Էջմիածնում ՆՍՕՏՏ Գարեգին երկրորդ ծայրագույն պատրիարք և ամենայն հայոց կաթողիկոսն ընդունեց հայկական համալսարանի շուրջ 150 շրջանավարտների և ուսանողների, հայկական նախագիծ գիտակրթական ՀԿ-ի կողմից իրականացվող հայկական համալսարան ծրագրի համահիմնադիր պատմական գիտությունների թեկնածու Վարուժան Գեղամյանը ՎՀԱՓԱՌ հայրապետին ներկայացրեց կրթական կառույցի նպատակները, իրականացվող ծրագրերը և արձանագրված հաջողությունները։ Պարոն Գեղամյանն ընդգծեց նաև, որ կրթությունից զատ համալսարանը նպատակ է հետապնդում ուսանողներին ծանոթացնելու և հաղորդ դարձնելու ազգային արժեքներին։